Ինչ ախտանիշներ են լինում բրոնխիալ ասթմայի ժամանակ։ Ինչից կարելի է ենթադրել, որ երեխայի մոտ կա բրոնխիալ ասթմա։ Առաջինը դա ախտանիշների կրկնվելու բնույթն է, այսինքն այս երեխաները պարբերաբար ունենում են կրկնվող բրոնխիալ ասթմային բնորոշ ախտանիշներ, ինչի մասին կխոսեմ մի փոքր ուշ։ Եվ բացի դրանից ցանկացած վիրուսային վարակի ժամանակ եղանակի փոփոխությունից, միջավայրի փոփոխությունից երեխայի մոտ ախտանիշները կարող են սրվել։ Հիմնական բրոնխիալ ասթմայի ախտանիշներն են սուլող շնչառություն կամ դիստանցիոն, այսպես լսվող շնչառություն, ինչպես նաև կարող է լինել հազ, հիմնականում գիշերվա ժամերին կամ վաղ առավոտյան, և հազը կարող է սրվել նաև ֆիզիկական ակտիվության ժամանակ։ Ավելի մեծ երեխաները կարող են բողոքել կրծքավանդակում ճնշման զգացողությունից։ Այս ախտանիշները բրոնխիալ ասթմայով հիվանդ երեխաների մոտ կարող են լինել շաբաթական մի քանի անգամ, կարող են լինել օրական մի քանի անգամ, կարող են լինել ամսվա մեջ մի քանի անգամ, և ըստ ծանրության կարող են լինել ծանր ախտանիշները, այսինքն լինել շատ արտահայտված, և միջին ծանրության կամ միջին արտահայտվածության ախտանիշներ։ Ինչպես է ախտորոշվում բրոնխիալ ասթման։ Սովորաբար բրոնխիալ ասթմայի ախտորոշումը դրվում է 5-ից 6 տարեկան հասակում, երբ երեխան արդեն ի վիճակի է անցնելու շնչառական տեստ կամ սպիրոմետրիա։ Ինչ հերենից ներկայացնում սպիրոմետրիան։ Սպիրոմետրիան դա մի խողովակ է, որի մեջ երեխան, որը արդեն ունի հմտություններ բավարար չափով ենթարկվելու հրահանգներին, կարողանում է փչել մի քանի անգամ տարբեր ինտենսիվություններով, այնուհետև օգտագործվում է դեղորայք, որից հետո թեստը կրկնվում է։ Հատուկ սարքի միջոցով ստուգվում են պարամետրերը, և այդ պարամետրերը արդեն վերլուծվում են այն մասնագետի մոտ, որը պատասխանատու է այդ սպիրոգրաֆիայի համար, և տվյալները ուղարկվում են ձեր բուժող բժշկին։ Հիմնականում բրոնխիալ ասթմայի բուժմամբ զբաղվում են ալերգոլոգները, մանկաբույժները, և այդ թեստի արդյունքները վերլուծելուց հետո միայն կարելի է ասել, արդյոք երեխայի մոտ կա բրոնխիալ ասթմա, թե ոչ։ Սակայն մինչև 5 տարեկանը երեխաների մոտ ախտանիշները, բրոնխիալ ասթմային բնորոշ ախտանիշները կարող են լինել բավական ակնհայտ, ինչը որ ցուցում է արդեն իսկ սկսելու բուժում ենթադրյալ բրոնխիալ ասթմայի կապակցությամբ, քանի որ բուժման ուշացումը կարող է բերել անդառնալի հետևանքների երեխայի մոտ և խիստ ազդել երեխայի կյանքի որակի վրա։ Բացի այս սպիրոմետրիայի թեստից, նաև բժիշկը պետք է իրականացնի զննում։ Զննման ժամանակ մեծ տեղ է տրվում երեխայի ընդհանուր վիճակի գնահատմանը, աուսկուլտատիվ տվյալներին, սատուրոմետրիայի իրականացմանը, ինչպես նաև հնարավոր է բժիշկը իր մոտ ունենալով peak flow meter չափի որոշակի ցուցանիշներ երեխայի շնչառական ֆունկցիային վերաբերվող։ Բացի այդ, բժիշկը մանրամասն հարցեր է տալու ծնողին երեխայի մոտ ախտանիշների սրության, իրականացված բուժումների մասին, ինչպես նաև տան այլ անդամների մոտ տարբեր ալերգիկ հիվանդությունների առկայության մասին։ Եվ այս բոլոր կոմպլեքս հետազոտությունների արդյունքում անգամ մինչև 5 տարեկան հասակը երեխայի մոտ կարող է դրվել, ենթադրվել արդեն իսկ բրոնխիալ ասթմա ախտորոշում և բուժումը իրականացվել որպես բրոնխիալ ասթմա։ Ախտորոշումը բրոնխիալ ասթմայի բավականին, այսպես, ծնողների մոտ առաջացնում է անհանգստություն, հարցեր, և քանի որ բրոնխիալ ասթմայի բուժման հիմնակարը դա հորմոնալ տեղային թերապիան է, ապա շատ ծնողների մոտ առաջանում են խնդիրներ բուժման միջոցի ընտրման հետ կապված։ Ուզում եմ ասել, որ բրոնխիալ ասթմայի բուժման համար կա երկու խումբ դեղորայքներ։ Առաջին խումբը իրենից ներկայացնում է կարճատև ազդեցության դեղորայքներ, որոնք որ երեխան օգտագործում է, երբ ախտանիշները սրվում են, և նրանք ունեն մի նպատակ՝ մեղմացնել կամ ընդհանրապես դադարեցնել բրոնխիալ ասթմային բնորոշ ախտանիշները, այսինքն դադարեցնել սուլող շնչառությունը, շնչառությունը դարձնել առավել հանգիստ, դադարեցնել հազը տվյալ պահին։ Այս դեղամիջոցները հիմնականում օգտագործվում են ինհալյացիոն տարբերակով,
կամ կարող են լինել որոշակի դեպքերում անգամ ներարկումների տարբերակով, եթե երեխան հասել է որոշակի ծանր վիճակի եւ կարիք ունի հոսպիտալիզացիայի։ Եվ երկրորդ խումբ մեծ դեղորայքների, դա երկարատև ազդեցության կամ հիվանդությունը փոխակերպող դեղորայքների խումբն է, ինչի մեջ մտնում է տեղային հորմոնալ թերապիան, եւ այս դեղորայքների երկարատև օգտագործումը օգնում է, որպեսզի ձեր երեխայի մոտ այլևս չկրկնվեն կամ հնարավորինս նվազեցվեն բրոնխիալ ասթմայի ախտանիշները, ինչպես նաեւ բրոնխիալ ասթման դառնալ առավարելի հիվանդություն։ Այսինքն տվյալ դեպքում մեր նպատակը ոչ թե լիարժեք բուժումն է բրոնխիալ ասթմայի, ինչը ցավոք այս պայդրությամբ դեռևս հնարավոր չէ իրականացնել մեկ շրջանով եւ անդարձ, այլ դարձնել բրոնխիալ ասթման կառավարելի։ Ինչ է նշանակում կառավարելի բրոնխիալ ասթմա։ Երբ երեխան կարիք չունի կարճատև դեղորայքի օգտագործման օրվա, շաբաթվա կամ ամսվա կտրվածքով իր ախտանիշների կարգավորման համար, ինչպիսին են դժվարաշնչությունը, սուլող շնչառությունը, հազը, ինչ պետք է անել դրա համար։ Դրա համար պետք է խստիվ հետևել բժշկի նշանակումներին եւ դեղորայքները տալ այն հաջողականությամբ եւ այն տևողությամբ, որը նշանակել է բժիշկը։ Մշտապես գտնվել բժշկի հետ կապի մեջ, վարել օրագիր, որը կօգնի բժշկին այնուհետև ճիշտ գնահատել երեխայի մոտ ախտանիշների արտահայտման ինտենսիվությունը եւ այն թույլ կտա բժշկին ուղղել բուժումը եւ դարձնելով այն այնպիսին, որ բրոնխիալ ասթման դառնա կառավարելի, եւ ձեր եւ բժշկի ճիշտ համագործակցության արդյունքում բրոնխիալ ասթման կարող է դառնալ կառավարելի հիվանդություն։